Հայ առաքելական եկեղեցու կրտսեր սպասավորների շարքը համալրեցին 31 սարկավակներ հունվարի 25-ի երեկոյան ժամերկությանը Սուրբ Ստեփանոս նախավկայի նախատոնակին, ապագա սարկավակները նախ կիսասարկավագության աստիճան ստացան, ընծայման ծեսը տեղի ունեցավ իջման Սուրբ Սեղանի առջև։ Ծիսակատար քահանան ուշեղ եպիսկոպոս Բաբայանն էր։ Այս աստիճանը ստացան նրանք, ովքեր հաջողությամբ հանձնել են սարկավագական քննությունները։ Նրանց խարտավիլյակը կամ վկայախոսը Գևորգյան հոգևոր ճեմարանի տեսուչ Գարեգին Վարդապետն էր։ Ուրախալի է ամենքիս համար անշուշտ, երբ նոր ձեռնադրյալ հոգևորականներով համալրվում է Հայոց մեր եկեղեցին, սա նշանակում է, որ տիրոջ կենարար խոսքը ավելի մեծ հնարավորություն պետք է ունենա տարածվելու հայերի մեջ և նաև Աստծո Սուրբ Սեղանի սպասավորության համար առավել սպասավորներ ենք ունենում և եկեղեցու գործը դյուրանում է և դրանով ավելի ծաղկում է եկեղեցու առաքելությունը։ Այսօր առավոտյան արդեն տոնական պատարակի ընթացքում կիսասարկավակները ստացան սարկավագության աստիճան։ Սարկավագի պարտականությունն է եղել նպաստ հավաքել և բաժանել կարիքավորներին, խնամել հիվանդներին, որբերին, այրիներին։ Ձեռնադրող սրբազանը Քրիստոսի առաջին սարկավակ հավատի առաջին մարտիրոս Սուրբ Ստեփանոս նախավկայի բարեխոսությունը հայցեց նորընծաների համար, խնդրեց բոլոր ներկաներին նույնպես աղոթել հոգևոր նորընծա սպասավորների նոր կյանքի համար։ Այսօրը ուրախալի է ոչ միայն նրանց համար, նրանց ում դեմքին ամբողջ արարողության ընթացքին կարող էինք տեսնել վախ, երկյուղ, բայց միաժամանակ ամուր հավատ, պատրաստակամություն, ուժ և կորով տանելու համար այն լուծը, որ ուրարի ձևով ձեռնադրող եպիսկոպոսի կողմից դրվեց նրանց ուսին։ Նոր հոգևորականների համար աստվածային և երկնային շնոր շարականը երգեցին գործող սարկավակները։ Նախորդ օրը ստացած ուրարը ձեռնադրության ժամանակ ձախ ձեռքից փոխադրվեց ձախ ուսին, իբրև սարկավակական աստիճանի նշան։ Սարկավակական ձեռնադրությունից հետո պետք է աշխատենք, մենք բոլորս մեր ամբողջ ներուժով, մեր ողջ գիտելիքները, այսինքն տարիների ընթացքում կուտակել ենք և դեռ կուտակելու ենք, ծառայեցնենք այդ սպասավորությանը, ծառայենք հայ եկեղեցուն և հայ ժողովրդին։ Սարկավակական կոչում առաքելությունը երկար սպասված և բերկրալի մի իրադարձություն է։ Եթե ասեմ, թե ինչպես եմ ես պատկերացնում սարկավակ հասկացողությունը, սարկավակը առաջին հերթին իմ համար օգնական է։ Մեր օրերում սարկավագը քահանայի օգնականն է ժամերգությունների, խորհրդակատարությունների, բոլոր արարողությունների ժամանակ։ Ձեռնադրվելով սարկավագն իրավունք է ստանում Սուրբ Պատարագի ժամանակ ավետարան ընթերցել, վերաբերում կատարել, խնկարկել։ Ամեն վարկյան, ամեն պահ, ամեն ակնթարթ սպասում ունեն հոգևորականներից։ Ձեռնադրությունից հետո նորընծա սարկավակներին ընդունեց ամենայն Հայոց կաթողիկոսը, վեհապար հայրապետին Մայրաթորի ողջ սարկավագական դասը դիմավորեց Սուրբ Ստեփանոսի տաղերգությամբ։ Վեհապարը տոնի կապակցությամբ շնորհավորեց բոլոր սարկավակներին և Ստեփան անունը կրող մարդկանց։ Նա հույս հայտնեց, որ նորընծա սարկավակների համար օրինակ կծառայի Քրիստոսի անունով առաջինը հանուն հավատի զոհված Սուրբը։ Մարտիրոսության ու նահատակության ճանապարհը հարթեց եկեղեցական կյանքում։ Քաջության անօրինակ դրսևորում և եկեղեցու հաղթական ուղին նախանշեց իր անձով, իր կյանքով, մենք ոգեշնչվում ենք նահատակության, մարտիրոսության իր հանձնարու ոգուց։ Մեր եկեղեցու սարկավակների թիվը համալրումից հետո դարձավ 99, նորընծաները վեհապարից ժամագիրքն վերստացան։ Հերմինե Հակոբյան, Գևոր Կավակյան, Արտաշես Մաթևոսյան, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։